Չարենցավանի սպանության գործով 5 անձ է ձերբակալվել։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեից «Ալնուր» լրատվականին պաշտոնապես հայտնեցին, որ հաղորդման հիման վրա նախաձեռնվել է քրեական վարույթ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի երկրորդ մասի 6-րդ կետի հատկանիշներով՝ սպանություն։ 5 անձ ձերբակալված է։ Մեզ հասած բացառիկ տեղեկությունների համաձայն, իրավապահ համակարգում ըստ նախնական վարկածի քննվում է դեպքի այն պատճառը, թե տղաները միմյանց երկար են նայել ու թարս են նայել, ինչից հետո սկսվել է վեճ և մեկ անձ սպանվել է։ Մահացածը Չարենցավան քաղաքի բնակիչ 21-ամյա Ռուբիկ Խանոյանն է, որը ըստ մեզ հասած նախնական տեղեկությունների գնացել է ընկերներին օգնության հասնելու, ինչի արդյունքում սպանվեց։ Վիրավորներն են Չարենցավան քաղաքի բնակիչներ 20-ամյա Գոռ Մանուչարյանը, 21-ամյա Սոֆյա Իսկանդարյանը և 21-ամյա Ռաֆիկ Մարգարյանը, որոնք առայժմ գտնվում են հիվանդանոցում։ Դեպքը տեղի էր ունեցել մարտի 29-ին Սպանության Կոտայքի մարզում։ Պոշկայանով և ջիպով Չարենցավանի հիվանդանոց էին տեղափոխվել մեկ մահացած և երեք վիրավոր քաղաքացիներ։ Սպանությունը եղել էր Չարենցավանի հայտնի «Գինաց» ռեստորանի հարակից տարածքում։ Քրեական վարույթի շրջանակներում 20-ից ավելի երիտասարդներ են հարցաքննվել, ավելին՝ ենթադրյալ սպանություն կատարողը ինքնակամ ներկայացել է իրավապահներին և ձերբակալված անձանցից մեկն էլ նա է։ Գործով նախաքննությունը Քննչական կոմիտեում շարունակվում է։